համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն։ Հայկական բարեգործական ընդհանուր միություն, 108-ամյա ազգանվեր գործունեություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Vivassel MTS։ Իսկ դու գիտես Սամո Մարցանին։ Սա հայազգի լավագույն տաղանդավոր դերասաններից մեկի Մեհեր Մկրտչյանի Արցանն է։ Նա իսկապես հանջող է։ Իսկ նա գյումրեցի էր։ Իհարկե գյումրեցի էր։ Միայն արժանավոր մարդիկ կարող են դատել մեծ արժեքների մասին։ Vivassel MTS դու կապ ունես։ Je suis né à Paris, comme mes parents. J'ai un grand frère et une petite sœur. Ce sont mes grands-parents. Ինչպես ծնողներս, ես նույնպես ծնվել եմ Փարիզում։ Ունեմ մեծ եղբայր եւ փոքր քույր։ J'ai suivi ma scolarité. Եղբայրս աշխատում է բանկային համակարգում եւ ակտիվ գործունեություն է ծավալում նաեւ հայկական համայնքի շրջանակներում։ Նա անդամակցում է նաեւ Վան կազմակերպությանը, որն իրականացնում է հայոց ցեղասպանության ճանաչմանն ուղղված տարբեր միջոցառումներ։ Իսկ քույրս, որ արդեն 2 դուստր ունի, զանգվածային լրատվամիջոցների ոլորտում հիմնել է իր կազմակերպությունը։ Քրոջս աղջիկների անուններն են Թալին եւ Սևա։ Հայրս աշխատել է ինֆորմատիկայի բնագավառում, սակայն հիմա արդեն թոշակառու է։ Քույրս, եղբայրս եւ ես մասնագիտության ընտրության հարցում ազատ ենք եղել։ Ծնողներս երբեք չեն բռնացել մեր կարծիքին։ Հակառակը, միշտ համբերատար լսել ու փորձել են հասկանալ մեզ նաեւ անձնական հարցերում։ Նրանք միշտ ձգտել են օգտակար լինել։ Ծնողների հարցում պետք է ասեմ, որ մեր բախտը շատ է բերել, քանի որ նրանք բավականին ժամանակ են մեզ հատկացրել ու երբեք չեն անտեսել։ Առաջինն իմ տատն ու պապն են տեղափոխվել Ֆրանսիա, դպրոց գնացել եմ Ֆրանսիայում։ Վերջին ուսումնական հաստատությունը, որտեղ սովորել եմ, եղել է Վերսալի պարֆումերիայի բարձրագույն դպրոցը։ Այնտեղ հիմնականում մասնագիտական դասընթացներ էին։ 15 տարեկանում ես որոշեցի դառնալ պարֆումեր։ Պարզապես իմ ճանապարհը կարծես հակառակ ուղղությամբ սկսեցի։ Ինձ ասացին, որ այս մասնագիտությունն ընտրելու համար նախ հարկավոր է ուսումնասիրել ֆիզիկա, քիմիա եւ մաթեմատիկա։ Հենց սա է պատճառը, որ սկզբնական շրջանի իմ դիպլոմները այս բնագավառներից էին։ Արդեն 1992 թվականին դիպլոմներս առնչվում էին առավելապես պարֆումերի մասնագիտությանը։ Եվ այսպես, անցնելով այս ուղին, 1994 թվականին ստեղծեցի իմ առաջին օծանելիքը, որը տղամարդկանց համար էր։ Ի դեպ, այն աշխարհում լավագույն վաճառք գրանցած օծանելիքներից է։ Արդեն 20 տարի է, ինչ աշխատում եմ այնպիսի համաշխարհային ապրանքանիշերի հետ, ինչպիսիք են օրինակ Armani-ն, Yves Saint Laurent-ը, Lancôme-ը, Dior-ը, Guerlain-ը եւ այլն։ Այս ամենը տևեց այնքան ժամանակ, մինչև ստեղծեցի իմ սեփական բրենդը, որն արդեն 5 տարեկան է։ Արդեն 3-րդ անգամ է, որ Հայաստանում եմ։ Առաջինը 2006 թվականին էր։ Այն ժամանակ Ֆրանսիայի նախագահ Ժակ Շիրակի պատվիրակության հետ։ Այն օրերին առիթ ունեցա ճաշել Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում, հանդիպել մարդկանց եւ շրջել քաղաքում։ Ինձ հետ էին նաեւ իմ ֆրանսահայ ընկերները։ Չնայած այս ամենին, պետք է ասեմ, որ առաջին այցիս ժամանակ չեմ կարողացել ամբողջությամբ բացահայտել Հայաստանը, քանի որ հիմնականում պատվիրակության հետ էի։ Սակայն հենց այդ ժամանակ ինձ մոտ արթնացավ հայկականը։ Ուտեստները, որ այստեղ ճաշակում էի, ինձ հիշեցնում էին իմ մանկությունը։ Երկրորդ անգամ Հայաստանում եղա աշխատանքի բերումով, քանի որ համագործակցության հրավեր էի ստացել Արարատ գինու եւ կոնյակի գործարանից։ Իսկ 2013-ին իմ այստեղ գալը պայմանավորված էր սեփական ապրանքանիշից ներկայացմամբ։ Նաև նշեմ, որ Հայաստանն ամբողջությամբ տեսնելու համար մեծ հնարավորություն այդպես էլ չեմ ունեցել, քանի որ ոչ մի անգամ Երևանից դուրս չեմ եկել։ Այս անգամ ազատ ժամանակս ավելի շատ էր եւ հուսով եմ այստեղ կլինեմ նաև կնոջս ու երեխաներիս հետ։
Շատ հավանեցի ճարտարապետությունը, աննկարագրելի էին օպերայի շենքը, եկեղեցիները, առավել տպավորվել է Սայաթնովա փողոցի վրա կառուցվող եկեղեցին։ Շատ խորհրդավոր կարող է հնչել, բայց Երևանում ամենուր զգում էի առաքելական եկեղեցու ու մեր կրոնի ներկայությունը, ինչը կարծում եմ շատ կարևոր է նաև մշակութային իմաստով։ Հայերն ինչպես ամբողջ աշխարհում, մեր հայրենիքում եւս չափազանց հյուրասեր գրկաբաց ու ջերմ են, չնայած մեր անցյալի ողբերգական էջերին։ Հիմա կարծում եմ, մենք սկսում ենք զարգանալ եւ հզորանալ գրեթե բոլոր ուղղություններով։ Կարծում եմ, հենց մշակույթի միջոցով ենք կարողացել հաղթահարել շատ ու շատ դժվարություններ։ Արտերկրում նույնպես հայությունը պահպանվում է հիմնականում հենց դրա միջոցով։ Ընկերներ ունեմ, ովքեր Փարիզում հայ երգի եւ պարի խմբեր են հիմնադրել։ Դա դրսում արտնասնում է ազգային մշակույթի շունչը։ «2014-ը կարևոր տարի է ինձ համար, քանի որ կլրանա իմ ապրանքանիշի ստեղծման 5 տարին։ Հենց այս կապակցությամբ նախատեսվում են մի շարք ծրագրեր։ Այցելելու եմ այն բոլոր քաղաքները, որտեղ ներկայացված է իմ ապրանքանիշը։ Արտադրելու ենք նաև բացառիկ ապրանքատեսակ։ Ինձ համար կարևոր տարի է լինելու նաև 2015-ը, քանի որ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ միջոցառումներ են նախատեսվում ամբողջ աշխարհում։ Ես նույնպես ցանկանում եմ իմ ծրագրերում ներառել այս թեման։ Ես միշտ հպարտ եմ եղել իմ արմատներով, թեև հայերեն չեմ խոսում, կամ ավելի ճիշտ վատ եմ խոսում։ Իմ ընտանիքում հայկականը կարծես եղել է մեր արյան մեջ, դաստիարակությունն է եղել այդպիսին։ Եվ կարծում եմ, որ տրամաբանական է, որ մի օր պետք է հասունանար Հայաստանում իմ ապրանքանիշը ներկայացնելու գաղափարը։ Ինձ համար հայաստանյան շուկայում ներկայացված լինելը սկզբունք էր, վաղուց եմ ունեցել այս ցանկությունը եւ շատ ուրախ եմ, որ իրականացավ։ Երբ հանդիպեցի Էրմիտաժ խանութի սեփականատիրոջ հետ, եկանք այն համաձայնության, որ իմ բրենդը իր խանութ սրահներում կներկայացվի Հայաստանում աշխարհահռչակ այլ ապրանքատեսակների շարքում։ Իր հիմնադրման օրվանից Հերմիտաժ խանութների ցանցը իր առջև հստակ նպատակ էր դրել, որոնց իրականացման ամենաարդյունավետ եղանակները դարձան ընկերության բոլոր անդամների հիմնական աշխատալավոճը։ Գերխնդիրը մինչ այսօր մեկ հարկի տակ պարֆյումերիայի համաշխարհային գոհարները ներկայացնելն էր, ապահովելով սպասարկման իսկապես բարձր մակարդակ։ Մենք բազմաթիվ տաղանդավոր հայրենակիցներ ունենք, ովքեր ապրում են աշխարհի տարբեր երկրներում, եւ զարմանալի չէր, որ մենք ցանկություն ունեցանք կապ հաստատել եւ համագործակցել օծանելիքի աշխարհում ամենահայտնի անուններից մեկի հայ պարֆյումեր Ֆրանսիս Քյուրքչյանի հետ։ Մինչև իր սեփական օծանելիքի տունը ստեղծելը, Մեզոն Ֆրանսիս Քյուրքչյանը հիմնադրելը, Ֆրանսիսն արդեն ստեղծել էր մեծ հաջողություն ունեցած բույրեր՝ Կրիստիան Լակրոա, Դիոր, Էլիսաբ, Էլիզաբետ Արդեն, Էմանուել Ունգարո, Էսկադա, Գուրլեյն, Ջորջո Արմանի, ինչպես նաև Ժան Պոլ Գոտիեի ամենահիթային բույրը՝ Le Male։ Այսօր նա բույրեր է ստեղծում իր անվան տակ եւ դրանք մեծ ճանաչում եւ սեր են վայելում ողջ աշխարհում։ Հերմիտաժ էքսկլյուզիվ օծանելիքների ցանցում Ֆրանսիս Քյուրքչյանը իր յուրահատուկ եւ պատվավոր տեղն ունի։ Մենք փորձում ենք նոր օծանելիքի համաշխարհային պրեմիերաներին զուգահեռ ամեն անգամ Ֆրանսիս Քյուրքչյանին հրավիրել Երևան, որպեսզի ինքը անձամբ ներկայացնի իր նոր բույրերը հայ հասարակությանը։ Պետք է ասել, որ հանդիպումները Ֆրանսիսի հետ աննախադեպ հաջողությամբ եւ ջերմ մթնոլորտում են անցնում։ Վերջին այցելության ժամանակ Լեսոն ընկերությունը ինչ-որ չափ աջակցեց, որպեսզի Ֆրանսիս Քյուրքչյանը եւ նրա հայրը հայկական անձնագիրք ունենան։ Պիտի շարունակենք անել ամեն ինչ համաշխարհային ճանաչում վայելող օծանելիքի նորանոր բրենդների հետ հաստատել գործնական կապեր ու ներկայացնել Հերմիտաժ սրահների ցանցում։ Երկար տարիներ ունեցել եմ մի երազանք՝ ծաղկանոց ունենալ եւ վարդեր աճեցնել։ Վարդի յուղը օծանելիքի գլխավոր բաղադրիչներից է, այն բավականին թանկարժեք նյութ է։ Հայաստանի հողը, կլիմայական պայմանները շատ բարենպաստ են այս գործի համար։ Սրա մասին է վկայում այն փաստը, որ մեր հարևան երկրներում այն ակտիվորեն զարգանում է։ Առհասարակ այս տարածաշրջանը նպաստավոր է վարդեր աճեցնելու համար։ Սրա հետ կապված ունեմ նաև հեռահար նպատակներ։ Այն է ամբողջ աշխարհում հայկական վարդը բրենդ դարձնել, այնպես որ հույս ունեմ, որ այս ծրագիրը եւս կիրականացնեմ։ Ամեն դեպքում ես դա իմ առաջնահերթ նպատակներից եմ համարում։
qui me tenait à cœur depuis très longtemps. Այս այցիս ընթացքում եղա նաև Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարությունում, որտեղ էլ առավել մանրամասն ծանոթացա Հայաստանում ներդրումային համակարգին։ Պետք է ասեմ, որ այն բավականին գրավիչ է ներդրումների համար։ Թեև իմ ընտանիքում դաստիարակվել եմ հայկական մթնոլորտում, Հայաստանում մշտական բնակություն հաստատելու միտք այս պահին չունեմ։ Իմ գործունեությունն ամբողջությամբ դրսում եմ ծավալում, ու չնայած սրան, հետագայում Հայաստան տեղափոխվելու հարցին չեմ ուզում կտրուկ ոչ պատասխանել, քանի որ երբեք չես իմանա, թե տարիներ հետո ինչպես կմտածես այս կամ այն հարցի շուրջ։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարություն։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն 108-ամյա ազգանվեր գործունեություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Vivassel MTS։ Մանուկ հասակում մենք խաղում ենք։ Եվ խաղը շարունակվում է, երբ պատանի ենք։ Կյանքը խաղ չէ։ Հետևեք ճանապարհային երթևեկության կանոններին։ Vivassel MTS, դու կապ ունես։ Ceci est la collection de Maison Francis Kurdzian. C'est une marque que j'ai créée il y a maintenant 4 ans. Սա իմ ապրանքանիշն է, որն այսուհետ կներկայացվի նաև Հայաստանում։ Երբ ասում են Ֆրանսիս Քյուրքչյան, դա արդեն իմ բրենդն է։ Առհասարակ ինձ համար օծանելիքը զգեստապահարանի պես մի բան է։ Յուրաքանչյուր զգեստի հետ պետք է հարմարեցնել ու ընտրել հենց դրան բնորոշ բույրը։ Այս զգեստապահարանում ունենք օծանելիքներ ամենատարբեր ոճեր նախընտրողների համար։ Դրանք կարող են համապատասխան լինել թե երեկոյան զգեստի, թե կոստյումի եւ ազատ ոճի հետ։ Յուրաքանչյուր օծանելիք ստեղծվում է որևէ կոնկրետ զգացմունքի, տրամադրության եւ ինչու ոչ վայրի համար։ Մեզ մոտ եւ կանայք եւ տղամարդիկ կարող են գտնել իրենց ցանկացած բույրը։ Et des parfums féminins, des parfums unisexes. Le parfum que je tiens dans la main s'appelle Amiris. Amiris est notre un peu parfum populaire en Arménie. Այս օծանելիքը, որն իմ ձեռքում է, կոչվում է Amiris։ Իդեպ այն Հայաստանում ամենապահանջվածներից մեկն է։ Ամիրիսը պատրաստվել է Ջամայկայից բերված փայտանյութից, որն էլ մշակվել է արքայական համարվող ծաղկի տերևներով։ Սա մի բույր է, որը նույնանում է բնական էլեգանտության հետ։ Il y a enfin un autre parfum très important à la maison qui s'appelle Aqua Universalis. Aqua Universalis veut dire c'est l'eau universelle. Մեկ այլ օծանելիք է, որը կոչվում է Aqua Universalis, ստեղծված է թարմություն հաղորդելու համար։ Այն բառացի թարգմանությամբ կոչվում է ունիվերսալ ջուր։ Սա եւս իր պահանջարկն ունի Հայաստանում։ Այս օծանելիքը հարմար է նաև նվեր ընտրելու տեսանկյունից։ Սա կարող եմ համարել մեր ամենաստացված գործերից, քանի որ համապատասխանում է գրեթե բոլորին։ Ունենք նաև օծանելիք ասիական երկրներից բերված ուդ կոչվող փայտից։ Այս փայտատեսակից պատրաստվող բուրմունքը բավականին տարածված է Միջին եւ Մերձավոր Արևելքում։ Ինչպես արդեն ասացի, օծանելիքի տեսականին շատ է, սակայն այս ամենին զուգահեռ մեր հաճախորդները կարող են գնել նաև հոտավետ մոմեր տան համար։ Առհասարակ օծանելիք ընտրելը չափազանց բարդ գործ է, եւ երբ գալիս է այդ պահը, շատ ճիշտ է ընտրություն կատարել հավաքածուի անունով։ Այսինքն, կարծում եմ ամեն ինչ կապված է միմյանց հետ, անունը, տրամադրությունը եւ ամենակարևորը՝ ձեր ներքին աշխարհը։